Ողջույն, վարորդ ես, ընտրում ես վառելիքի ամենավորակյալ և մատչելի տարբերակը, համեցիր, մեր պրոֆեսիոնալ թիմը սպասում է քեզ։ Երրորդ դարն իր հետ բերել է բազմատեսակ շարժումներ ի նպաստ մարդու ազատ ինքնաարտահայտման։ Body positive շարժում, որն ասում է ընդունիր քեզ ինչպիսին որ կաս, ընդունիր դիմացինին ինչպիսին որ կա։ Սակայն մեր հասարակությունում, որ ամեն երրորդ աշխատանքային հայտարարության մեջ հանդիպում է բարետես արտաքին արտահայտությանը, շարժման գաղափարախոսությունն ասոցացվում է ալարկոտության ու առատ մազածած կույթի հետ։ Վերջապես, ինչի մասին է body positive-ը, արդյոք այն հակասում է առողջ ապրելակերպին ու ինչպես են մարքեթոլոգները վաճառում գաղափարախոսությունը։ Այս ամենի մասին ու մի փոքր ավելին, թիվ 1 պարադիգմում։ Body positive-ը դիմացինի մարմինը ուրիշ մարդու մարմինը հարգելու մասին շարժում է, որը ուղղակի տարական էթիկայի կանոնները բարձրաձայնում, որ մի մարդու մարմնի կազմվածքը ապրելու, ինչպես ապրելու, ինչպիսին լինելու ընտրությունը մյուս մարդու գործը չէ եւ մեզանից որևէ մեկը ուղղակի իրավունք չունի սահմանափակելու մեկ այլ մարդու ապրելու ցանկությունը։ Մենք շատ հաճախ թե ենթարկում ենք մարդկանց բուլինգի, այսինքն քննադատելն ու բուլինգը շատ վատ բան է, դրանք ասենց շատ մեղմ սահմանագիծ ունեն, որը հատելը շատ հեշտ է ու մենք ասելով, որ չգիտեմ, ավելորդ քաշ ունեցող մարդը, ավելորդ քաշը սենց ասեմ, որովհետև մեզանից որևէ մեկը չի կարող ասի մարդը ունի ավելորդ քաշ թե չէ, վիզուալին նայելով, որովհետև դրա համար անալիզներ են պետք։ Մեկին ասելով, որ ավելորդ քաշով մարդը չի կարող հագնել լողազգես, սա արդեն սահմանափակել է մարդու ապրելու իրավունքը ու body positive-ը ընդհանրապես շարժում է, որ ասում է բոլորը ունեն իրավունք լինել այնպիսին, ինչպիսին իրենք են ուզում, ինչպիսին իրենք առողջ են, ամեն մարդու ընտրությունը պետք է ուղղակի հարգել եւ մի հատ էլ sense բան ընդգծեմ, որ body positive-ը ոչ թե ասում է գեղեցիկ է միայն բնականը կամ մարդիկ պետք է գեր լինեն կամ դա միայն գեր մարդկանց շարժումն է, body positive-ը ասում է եւ սա է գեղեցիկ, եւ սա է գեղեցիկ եւ նա է գեղեցիկ։ Որպես մարքեթինգի մասնագետ ես հրաշալի հասկանում եմ այն ազդեցությունը եւ այն օգուտը, որը կարող է body positive-ը բերել այս կամ այն բրենդին, այս կամ այն ընկերությանը, բայց որպես աղջիկ եւ որպես կին կարծում եմ եւ լիահույս եմ, որ այն ամբողջապես արմատախիլ չի անի էսթետիկայի, ստանդարտները, էտալոնները։ Body positive-ը այսօր ոչ միայն քարոզում է հանդուրժողականություն, ինչին ես լրիվ adekvat եմ վերաբերվում, այլ նաև քարոզում է սիրել թերությունը, սիրել խնդիրը, էսթետիկ բժշկության ոլորտում աշխատելով ես հրաշալի գիտեմ, որ ցելյուլիտը հիվանդություն է, որը հնարավոր է հաղթահարել, դա գիտի յուրաքանչյուր երկրորդ կինը, ով հետաքրքրված է խնդրի լուծմամբ։ Ես կարծում եմ, որ նույն մոտեցումը պիտի լինի մարմնի սեփական արտաքինի ընկալման հարցում եւ այն, ինչը հարկավոր է եւ հնարավոր է շտկել, մարդը պիտի փորձի շտկել։ Իսկ ինչ վերաբերում է ավելի հանդուրժող լինելուն շրջապատի նկատմամբ, դա խրախուսել ենք միշտ անկախ body positive-ի լինելուց, Ես կարծում եմ հասարակությունն ինքը այո պիտի հանդուրժող լինի, բայց պրոպագանդել փոքրամասնության խնդիրը, պրոպագանդել այս կամ այն հարցը, որովհետև դա ավելի շահեկան է, սխալ եմ համարում։ Կարծում եմ, որ ցանկացած շարժում, որը ունի որևէ գաղափարախոսություն, անպայման կարիք ունի հասկացված լինելու հենց գաղափարախոսության մասով։ Ես որքան որ հասկանում եմ body positive-ի գաղափարախոսությունը, այն իդեան, որը կրում է այդ շարժումը, դրա մասին է, որ կանայք անկախ իրենց մարմնի տեսքից, չափերից, քաշից, իրենց զգան կարող եւ ունակ ցանկացած դրսևորման, սոցիալական, աշխատանքի մեջ եւ այլն ինչը վատ չի եւ այն մասը այդ շարժման, որը վերաբերում է սոցիալական ցանցերում վերաբերմունքին, այս հարցին, որը վերաբերում է գովազդային վերաբերմունքին, այդ գովազդային քարոզարշավներին, եւ մոդելների ընտրությանը գովազդների համար եւ այլն, այդ գաղափարախոսության հատվածը, որը նրա մասին է, որ ցանկացած կին ունի հնարավորություն հավասար, անկախ մարմնի տեսքից, անելու են ինչ որ ինքը ունակ է, ինչ որ ինքը որպես մարդ, որպես մասնագետ հնարավոր է անել, այդ մասով ես համաձայն եմ։ Կարծում եմ դիսկրիմինացիա չպետք է լինի մարդու
մարմնի տեսքի հետ կապված եւ նրա ուղղակի սոցիալական դրսևորման ունակությունների մասնագիտական շնորհքի եւ այլն։ Ինչ վերաբերում է այն հատվածին գաղափարախոսությամբ, որ ավելորդ ճարպ ունեցող մարմինը գեղեցիկ է, ես կարծում եմ, որ յուրաքանչյուր մարմին գեղեցիկ է յուրովի, անկախ սեռից, տարիքից, տեսքից եւ այլն, պարզապես մի կարևոր նյուանս կա այստեղ՝ ճարպակալումը բժշկական դիագնոզ։ Օրինակ, որքանով գեղեցիկ է դիաբետը կամ սրտանոթային խնդիրները, հարցը սա է։ Դրանք փոխկապակցված են ճարպակալման հետ, դրա համար հենց դրանք նշեցի առաջնային ու երևի շատերը արդեն լսել են այս կորոնայի ընթացքում շրջանում, որ մարդիկ, ովքեր ունեն ավելորդ քաշ, ավելի հակված են կորոնայի ծանր հետևանքներ ունենալ, հաճախ ունենալ լետալ արդյունք այդ հիվանդության հենց քաշի հետ ասոցացված խնդիրների մասով։ Ես կուզենայի, որ մենք խոսելիս էսթետիկ մասի վերաբերյալ այս հարցի չմոռանանք, որ այնուամենայնիվ մենք խոսում ենք բժշկական դիագնոզի մասին։ Ճարպակալումը հենց այդ է։ Բժշկական դիագնոզ ախտանիշ է, ինքը իրենով հիվանդագին երևույթ է, այսինքն մարմինը երբ որ ունի ճարպակալում, անպայման հակված է այլ հիվանդագին դրսևորումներին, հակված է ավելի շատ բորբոքային պրոցեսներ ունենալ, երբեմն ճարպակալումը միայն վիզուալ արտաքին չի լինում, այլ ներքին օրգաններն են նաև ճարպակալված լինում եւ ֆունկցիոնալ, հետեւաբար ավելի վատ են գործում։ Այստեղ որքանով է առաջնային խոսել գեղեցկության մասին։ Գեղեցկությունը ընդունենք, որ ցանկացած ոք իր մարմնում գեղեցիկ է, իրավունք ունի գեղեցիկ զգալ, իրավունք ունի գեղեցիկ ընկալվել, չդիսկրիմինացվել, սակայն հանրությունը, մասնագետները, բժիշկները չեն կարող չխոսել սրա մասին, ճարպակալման մասին որպես խնդրի, քանի որ ինքը իրենով առողջական խնդիր է։ Շատ լավ եմ հիշում հենց այդ օրը, երբ իմացա, որ ունեմ վիտիլիգո, որովհետև շատ պատահական մայրիկիս հետ գնացել էինք հիվանդանոց, ինքը ինչ-որ պատասխան պետք է վերցներ ու դուրս գայինք ու ուղղակի իմիջիայլոց մայրս հարցրեց, իդեպ աղջկաս վրա այսպիսի լաքաններ են, կարծում ենք, որ արևից այրվել է ու մաշկն է վերականգնվում։ Ու ինքը միանգամից ուղղորդեց մաշկաբանի մոտ, ասեց հենց հիմա մեր մաշկաբանը շատ լավ մասնագետ է, գնացեք իր մոտ։ Մենք միամտաբար գնացինք, ոչինչ չակնկալելով, մեզ թվում էր, թե բան չկա, ու բժիշկը առաջին հայացքից հենց տեսնելով ասաց, հուսով եմ սա ինչ ես եմ մտածում ու ավելի մոտիկից ուսումնասիրելով այդ փոքրիկ լաքաները ասաց վիտիլիգո։ Ես շատ լավ եմ հիշում իմ զգացողությունները, որովհետև ես մինչև այդ արդեն գիտեի թե դա ինչ է ու սառեցի մայրս ոչինչ չկասկածելով հարցնում էր շատ լավ, իսկ ինչ պետք է անենք, ոնց կանցնի, ինչ որ բուժում, թե ինքը ինքն իրան պետք է անցնի։ Ես հազիվ էի զսպում, որ հանկարծ չլացեմ, որովհետև մայրս կողքից կանգնած էր ու մորս այդ միամիտ հարցերին, որ ինքը ոչ մի պատասխան չէր ստանում։ Ու ամենադժվարը իրականում հենց դա է, որ շատ հանկարծակի քո այդ պատահում է մի բան, որը չունի պատճառ, ու դու ինչ որ հարց տալիս ես բժշկին, թե երբ կանցնի, ինչի պատճառով, կմնա այսպես, կշատանա, կանցնի, ոչ մի հարցի պատասխան չես ստանում։ Երբ առաջին տարվա ընթացքում իրանք շատ ակտիվ են զարգանում, հայելում ամեն առավոտ դու նոր դեմք ես տեսնում ու կամաց այդ մի տարվա ընթացքում իմ դեմքը ամբողջովին սպիտակեց։ Այդ ընթացքը, երբ որ դու պետք է ինքդ քո մեջ դա ընդունես, իհարկե շատ ավելի հեշտ կլինի հաղթահարել, եթե դու չբախվես հասարակության ճնշմանը։ Երբ մարդիկ սկսում են քննադատել, երբ մարդիկ սկսում են անդադար հայացքներ նետել, հարցեր տալ, ինչ որտեղ գուցե ծաղրել, ինչ որտեղ փորձում են քեզ սփոփել ու մխիթարել կամ խղճալ, շատ անգամ անծանոթները փողոցում կարող են մոտենալ ու ասել. «Վայ, իսկ սա ինչ է, իսկ ինչի հետևանքով է, իսկ դու գիտես, որ մեր հարևանի թոռը, չգիտեմ, նման բան ուներ, այսպիսի մի դեղամիջոց օգտագործեց, անցավ, դու էլ փորձի, սիրուն աղջիկ ես, ինչի ես թողնում այսպես»։ Դիմացինը ուզում է ամեն կերպ օգնած լինել, բայց հոգեպես մի փոքր ծանր է, երբ քեզ անընդհատ մատնացույց են անում մի բանի, որը դու էլ չգիտես ինչ է ու ինչու, ու օրական եթե դու հանդիպում ես 10 հոգու, 10-ից 8-ը անպայման հարցնում են սա ինչ է եւ ինչու։ Երբ որ կար ժամանակ ես պայքարում էի մաշկային առանձնահատկությունների դեմ, այդ շրջանում ես ինձ չէի սիրում ու անընդհատ սեղմում էի, սոդայի, քսունչը շատ վատ ձևերով փորձում էի ազատվել այդ ամեն ինչից, որովհետեւ ես ատում էի այն մարմինը, որում որ ես ապրում էի։ Ես ուղղակի չէի սիրում այդ մարմինը, ես հաշտ չէի այդ մարմնի հետ։ Հետևաբար ես ամեն ինչ անում էի,
որ իրան ավելի վատ լինի, որ իրան ցավ է, որ ինքը իրան վատ զգա, բայց երբ որ ես գտա այդ բալանսը, բնականաբար ես չնստեցի ու ասեցի դե գիտեք ինչ կա, ես այսպես իմ մոտ ամեն ինչ օքեյ է, ես սիրում եմ իմ մաշկային այս առանձնահատկությունները, որոնք անառողջ էին այդ շրջանում ու վերջ, ես լճանում եմ, իմ մոտ ամեն ինչ օքեյ է, չէ, ես գիտակցում եմ, որ իմ մոտ ամեն ինչ օքեյ չի, բայց ես գիտակցում եմ, որ ես պետք է հասկանամ խնդիրը ինչումն է, ես ինձ պետք է նախ ընդունեմ այդպիսին, որ օքեյ, դա պետք չի թաքցնել տոննայով, ինչ որ տոննային քսուկների տակ, որովհետև դա ավելի վատ է, ու ես պետք է պատմեմ մյուս աղջիկներին, որ գիտեք ինչ կա, ակնեն ինքը ձեր ոնց որ օրգանիզմի ահազանգն է, բայց ինքը ամոթ չի, բոլորս ունենք ակնե, բոլորս ունենում ենք ակնե ու կյանքի ինչ որ պահերին կարող ենք ունենալ։ Դրանից որ որևէ մեկը ապահովագրված չի, դա ամոթ չի, դա մեր մարմինն է ու տեսեք ես ունեմ, օքեյ է ինձ հետ ու ես բուժում եմ դա, բայց դա իմ կյանքի որակի վրա չի ազդում։ Այստեղ խոսքը կյանքի որակի վրա ազդելու հետ է կապված, եթե օրինակ այնպիսի բան է, ինչը որ վերահսկելի է, այսինքն ակնեն ինքը վերահսկելի խնդիր է, ավելորդ քաշի ինքը շատ հաճախ վերահսկելի հարց է, այսինքն մենք կարող ենք աշխատել ու դա վերացնել։ Այդ աշխատելու ճանապարհը պետք է ապրենք որակով ու այդ խնդիրը չպետք է մեր կյանքի որակի վրա որևէ ազդեցություն ունենա։ Իրականում, երբ առաջին անգամ մասնակցեցի գեղեցկության մրցույթին, դա 2017 թվականին էր ու այդ ժամանակ ես դեռ նոր էի հենց ունեցել վիտիլիգո ու այդ մանկուց եկացա փոքրիկ աղջնակը, ով դեռ շատ կոմպլեքսներ ուներ։ Ես Հայաստանում չեմ մեծացել ու այնտեղ ծաղրում էին հենց իմ ազգության համար, իմ տարբերվող տեսքի համար, որովհետև ես մուկ մազերով էի, ավելի մուկ աչքերով, վերադառնալով Հայաստան արդեն ինձ ծաղրում էին բարձր հասակից ու շատ նիհար լինելուս համար ու հանկարծակի դրան այդ ամենին ավելանում են սպիտակ լաքաները։ Իբր այդ ամենը քիչ էր ինչ ես ունեմ, այսքան տգեղ մի հատ էլ ավելանում են այս մարմնից լաքաները։ Շատ լավ հիշում եմ, որ մրցույթից առաջ գնացել էի հատուկ միջոցներով ինձ ներկել էին, որ վրայից բոլոր լաքանները ծածկվեն, հանկարծ ժյուրի անդամները կամ մասնակից աղջիկները ոչ մեկ չիմանա ու չտեսնի։ 19 թվականին ես արդեն հստակ գիտակցումով էի գնում, թե ուր եմ գնում ու ինչի։ Այդ արդեն աղջիկական երազանք չէր, որ ուղակի թագը կրեմ ու բոլորը ինձ ասեն օ, որովհետև ես հասկանում էի, որ իրականում գեղեցկության մրցույթների ու գեղեցկուհիների հորդորը ու մեսիջը լրիվ այլ է։ Հաղթելով գուցե ես ինքս ինձ ապացուցեցի, որ այո, ես գեղեցիկ եմ ու ինչ որ մի բան, որը ինձ ուղակի տարբեր է դարձնում, չի նշանակում, որ ես գեղեցիկ չեմ։ Ու հետո արդեն ամբողջ աշխարհի բեմից իմ մեսիջն էր հենց, որ ես իմ ազգային մրցույթը հաղթել եմ հենց իմ մաշկային առանձնահատկությամբ ու այստեղ հավասարի պես կանգնած եմ աշխարհի ամենագեղեցիկ աղջիկների կողքին։ Եկեք ֆիքսենք, որ մարքեթինգը որպես գիտություն զարգացել է 1950-ականներին եւ նորաձևությունն էլ միայն վերջին տարիներին է, որ շատ ակտիվ պրոպագանդում է body positive, մոտավորապես 10-15 տարվա պատմություն ունի առաջին դեպքերի գրանցումը, երբ որ մի ստանդարտ մոդելներ կարող էին հայտնվել ֆոտոշութերում կամ գովազդային արշավներում, բայց վերջին 5 տարին է, որ ամենաակտիվ պրոպագանդան է գնում շարժման։ Կա նեյրոմարքեթինգ կոչվող հասկացություն, որը մարքեթինգի այն ճյուղն է, որն ուսումնասիրում է, թե ինչպես են մեր ուղեղի նեյրոնները արձագանքում այս կամ այն գովազդային արշավին, կամպեյնին եւ այլն։ Այլային նեյրոնները պատասխանատու են նրա համար, որ մենք այս կամ այն բանը տեսնելով մեծ ցանկություն ունենանք անմիջապես կրկնօրինակելու նույնը։ Ես ենթադրում եմ, որ body positive-ի հիմքում հենց այդ գործոնն է մարքեթինգի տեսանկյունից, որովհետև շատ ավելի հեշտ է հավատալ, որ այս կամ այն հագուստը մեզ նման աղջկա հագին ավելի տպավորիչ եւ ավելի հեշտ կվաճառվի, քան եթե մոդելային եւ մեզ անհասանելի տվյալներով մեկի հագին մենք դա տեսնեինք։ Ես այդպես եմ բացատրում դրանց ազդեցությունը եւ դրա այդքան մասսայական լինելը բացատրում եմ այդ կերպ, որովհետև դու տեսնում ես մեկին, ով քեզ նման է, քեզնից չի պահանջվում երկար ժամանակ, ճիք եւ ջանք դառնալու նրա նման, ու քեզ մնում է միայն պարզապես գնել այդ հագուստը կամ կոսմետիկ միջոցը նույնքան տպավորիչ լինելու համար։ Որպես նորաձևության մարքեթինգի մասնագետ ասեմ, որ դեռևս նորաձևությունը թելադրողների շրջանում, այսինքն եթե վերցնենք այդ հիերարխիան նորաձևության, որի գագաթում դիզայներներն են, դեռևս այդքան մասսայական չէ, այսինքն հայ դիզայներն ինքը նախապատվությունը չի տա գեր կանանց նկարելուն, չի տա նման համարձակ արշավներին, բայց այն
որ body positive-ը որպես շարժում արդեն Հայաստանում է եւ մոտ 1 կամ 2 տարում կհասնի իր գագաթնակետին, դա ակնհայտ է։ Նորաձևության տները միջազգային, որոնք արդեն ներկայացված են Հայաստանում, բնականաբար ընդհանուր միջազգային արշավից Հայաստան անմասն չեն պահում եւ արդեն այո հայտնվել են սոցիալական ցանցերում, արտաքին գովազդներում մոդելներ, ովքեր մեր կարծրատիպերից ու նախկին ստանդարտներից բավականին հեռու են։ Ես ինքս էլ իմ գործընկերների գովազդային արշավներում եւ այլնում արդեն օգտագործում եմ հնարքներ, որոշ մեթոդներ, որոնք մեծ հաշվով կարող են տեղավորվել body positive-ի մեջ։ Մոտ 1 տարի առաջ ավանդանորական բժշկության կենտրոնը մի գովազդային արշավ մեկնարկեց, որը ուղղված էր արտաքին միջամտություններին։ Մենք բոլորս գիտենք, որ ֆիլերները, բոտոքսը եւ այլն շատ ակտուալ են եւ ավանտան ինքը այդ ծառայությունը մատուցելով հանդերձ հիշեցնում էր այն սահմանի մասին, երբ հարկավոր է կանգ առնել եւ չափը չանցնել։ Այդ ժամանակ մարքեթինգի մասնագետների բանավեճներ եղան սոցիալական ցանցերում, ընդ որում գոլեգաներիցս մեկը շատ բաց եւ ակնհայտ տեքստով ակնարկում էր, որ իսկ ով է որոշում չափը, եւ ես որպես կանոն չեմ մեկնաբանում այս կամ այն արշավի կամ այլ մասնագետի աշխատանք, ստիպված եղա բարձրաձայնել կարծիքս, որովհետեւ այո, կան չափի եւ գեղեցիկի ստանդարտներ, որոնցով որոշվում է ուրիշ ով, եթե ոչ մասնագետը պիտի դա ասի, հա։ Այսինքն եթե էսթետիկ բժիշկն ինքն ասում է, որ գեղեցիկը սա է եւ այո թույլատրելին գուցե դրանից մի քիչ այս կողմը կամ այն կողմն է, իսկ ուրիշ ով պիտի որոշի դա ճիշտ է թե ոչ, որովհետեւ ես կարծում եմ, որ ամբողջ հասարակության զարգացումը հաջողվել է միայն շնորհիվ նրա, որ դա էլիտայի ձեռքերում է եղել։ Եվ այո էսթետիկ բժիշկը պիտի ասի, որ թույլատրելին սա է, այո գեղանկարիչը պիտի ասի, որ գեղեցիկը սա է։ Գեղեցկության մրցույթը հաղթելուց հետո սկսեցի ավելի շատ նկարներ հրապարակել, խոսել իմ վիտիլիգոյի մասին, անընդհատ ցույց տալ իմ վիտիլիգոն։ Ես ինքս ունենալով, հա, այդ առաջին բարդ մի տարին շատ լավ եմ գիտակցում խնդիրները ու ինչքանով դրանք նախ քիչ կլինեին, եթե մարդիկ լինեին ավելի տեղեկացված, ավելի շատ մարդիկ իմանան, որ ինչ է վիտիլիգոն ու բացի մեզ սովոր սպիտակամորթներից ու սևամորթներից կա նաև, այսպես ասած, դրանց խառնուրդը, թեկուզ այդ փողոցում պատահական ու անմեղ թվացող անընդհատ հարցերը չէին լինի, որ վայ, սա ինչ է։ Էլ չեմ ասում այն մարդիկ, ովքեր խուսափում են քեզ դիպչելուց, քո հետ շփվելուց, մենակ նրա համար, որ հանկարծ ինչ որ բանով չվարակվեն, ինչ որ դու ունես։ Գեղեցկության իմ պատկերացումը, հա, Բրիջիտ Բարդոնը որպես կին։ Ես ասում եմ, որ ինքը իմ համար գեղեցկության իկոնա է։ Սակայն ես չեմ նույնականացնում Բրիջիտ Բարդո եւ գեղեցկություն բառերը, այսինքն ես չեմ ասում գեղեցկության միակ ստանդարտ է աշխարհում Բրիջիտ Բարդոն է, ով նման չի Բրիջիտ Բարդոյի, իրանք գեղեցիկ չեն։ Այս շատ կարեւոր է ընդգծել, այսինքն մեզանից յուրաքանչյուրն կարող է ունենալ գեղեցկության ոգեշնչման աղբյուր ու կարող է այդ գեղեցկության ոգեշնչման աղբյուրը լինի Winnie Harlow, ով ունի vitiligo, Ashley Graham-ը, ով plus size մոդել է ու որևէ մեկս չպետք է բարթույթավորվենք ինչ որ մեր գեղեցկության իկոնաները ունենալուց ու բարեբախտաբար այսօր սոցցանցերը նաև դրական դեր են խաղում այս իմաստով, որ մարդիկ ճանաչում են օրինակ Ashley Graham-ին ու գիտեն, որ աշխարհում կա աղջիկ plus size մոդել, որը բժշկական գեղեցկություն ունի, որը առողջ է իր քաշի մեջ, որը գրավում է համաշխարհային ամենասենց top պոդիումները։ Մեր հայտնի դեմքերից մեկը հայտարարում էր, որ մեծ քիթը, չգիտեմ, տգեղա, գեշա իր բառերով ասած, ու այդ իմ համար այդ ցավալի տեսանյութ էր, որովհետև նախ ինքը չի որոշում ինչն է գեշ, ինչը սիրուն, դա խոսում է մարդու ինչ որ աշխարհ հայացքի մասին, այսինքն երբ որ դու նման արտահայտություն ես անում, գոնե տարական էթիկա պետք է լինի ասելու ըստ քեզ, բայց դա էլ հա ինչ որտեղ վիրավորում է լիքը մարդկանց։ Այսօր երեխան ունենալով ինչ որ ոչ ստանդարտ կոնվենցիոնալ չափանիշներով ընդունված ինչ որ sense քիթիկ, արդեն ինքը բարթույթավորվում է, դա ազդում է իր կյանքի որակի վրա, այդ երեխան մեծանում է արդեն մենթալ ինչ որ խնդիրներով, այս ամեն ինչից խուսափելու համար ուղղակի պետք է ճիշտ հասկանալ body positive-ի հիմնական իմաստն ու գաղափարախոսությունը, որ դա ուղղակի շարժում է, որը որ ընդամենը
հարգել դիմացի մարդու մարմին, ինչպիսին լինելու իրավունքը ու իրան ազատ թողնել այդ ամեն ինչում չսահմանափակել, ուղղակի որովհետև ամեն անգամ երբ որ ինչ-որ մարդու մարմնի մասին ինչ-որ մեկնաբանություն փորձենք անել, դրանից առաջ մտածենք, իսկ ինձ ինչ մեկ այլ մարդու մարմին է։ Իմ գործն է դա։ Չէ, դա քո գործը չի, ընդհանրապես դա քո գործը չի։ Դու ես քո չափանիշները, չգիտեմ, քո այդ չափանիշների ամրոցում դու քո իդեալական կյանքով ապրի, իսկ մյուս մարդիկ ապրեն այնպես, ինչպես իրենք են նախընտրում ու լինեն այնպեսին, ինչպեսին իրենք են ուզում, որովհետև երբեմն մենք չենք ընտրում, չէ, ինչ մարմնում ու ինչ արտաքինով ծնվենք, մենք տարիների ընթացքում փորձում ենք այդ մարմին ինքնակատարելագործել, հարմարեցնել մեզ, փորձել սիրել, իսկ այդ process-ը ես ձեզ վստահեցնում եմ շատ դժվար է։ Ինքդ քեզ սիրելը ինքը ամենաաշխատատար ու դժվար գործն է, որը երբեմն մի ամբողջ կյանք է պահանջում։ Երբ որ նորաձևության աշխարհը պարտադրում է խիստ եւ այդ բառը օգտագործեմ նիհարա կառուցվածք ունեցող մոդելներին որպես չափանիշ գեղեցկության եւ body positive-ը որոշ չափով այստեղ բերել է այդ բալանսը։ Երբ որ մենք սկսել ենք ես երկուսի մեջտեղում ընկալել, որ միջինը կարող է ավելի առողջ գեղեցիկ լինել, հա, մեր աչքին, ես ինչի նշեցի միջինը։ Կարծում եմ ցանկացած գաղափար, ցանկացած վերաբերմունք ինքնին առողջ է ու օգտակար, երբ որ միջինի ու բալանսի մասին է։ Այսինքն, եթե մենք խոսում ենք մարմնին ցանկացած ֆորմայի մեջ, ցանկացած ձևի մեջ, ցանկացած քաշի մեջ հաշտ վերաբերվելու, ընդունելու մասին, ապա անպայման պետք է խոսենք ինքնախնամքի մասին եւս, որը դրսևորվում է իհարկե արտաքին տեսքի մեջ։ Եթե մարդը խնամում է իր մարմինը առողջ սնունդ տրամադրելով մարմնին, բոլոր վիտամիններով, անհրաժեշտ բոլոր նյութերով, մարմինը երբեք չի կարող ավելորդ ճարպ հավաքել։ Ճիշտ խնամքի դեպքում, ճիշտ կերակրելու դեպքում, ճիշտ ֆիզիկական ակտիվության դեպքում։ Եթե մենք body positive բառը ընկալենք, հա, բառացի մարմնին դրական վերաբերմունք, ես կարծում եմ, որ ամենադրական վերաբերմունքը ինքնախնամքն է, հոգատարությունը մարմնի հանդեպ, երբ որ դու հասկանում ես, որ ամեն ինչ չի, որ ներս կլցնես անգիտակցաբար, ցանկացած ուտելիք, ցանկացած որակի, քանակի եւ այլն։ Երբ որ քեզ հարգում ես մարմին ու առողջությունը հարգում ես, խնամում ես ու դրական ես վերաբերվում քո առողջությանը, իհարկե նաեւ հետևում ես ֆիզիկական ակտիվության նստակերպությանը չես համաձայնվում անverջ ավելանալ այդ քաշում ճարպակալել ու անընդհատ ունենալ ավելացող առողջական խնդիրներ։ Կարծում եմ, որ ամենագեղեցիկ բանը աշխարհի այդ ինքնախնամքն ու առողջությունն։ Ողջույն, վարորդ ես, ընտրում ես վառելիքի ամենավորակյալ եւ մատչելի տարբերակը, համեցիր, մեր պրոֆեսիոնալ թիմը սպասում է քեզ։